Men were going through whom must govern turn, brainstorming. Men were going through whom men can show continent today, Usumasiren et real teman. Yet in Dragan, Hayastan, Ido Gutun Mej, Yevakan Karik. Mej, I saw up in Drag teman, Amena Ardiakane, only 6 hours and such. Ուտիերորդ գումարման ազգային ժողովի ընտրություններում ամբողջ հասարակության մոտ հարցեր կան եւ հասարակության մտածող մասը իսկապես շահագրգռված է իմանալու, ստանալու եւ ուրիշներին բացատրելու առաջացած հարցերի պատասխանը։ Բայց նախքան մեր այսօրվա ուղեղային գրորին անցնելը, ուրախությամբ ուզում եմ ասել, որ եվրասիական փորձագիտական ակումբի անդամներից պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Հակոբ Հարությունյանը բառացիորեն մի քանի օր առաջ լույս է ընծայել անվանի զինվորականը և տեսաբանը Սարգիս Վարագի Սարգսյանի կյանքը և գիտական ժառանգությունը արժեքավոր հրատարակությունը, որը եվրասիական փորձագիտական ակումբի աջակցությամբ լայնորեն ներկայացրեց հայկական մամուլում։ Այդ մասին մասնավորապես տեղեկություններ հրապարակեց Արմենպրես լրատվական գործակալությունը, ինչպես նաև Վերել լրատվական վերլուծական գործակալությունը։ Այսօր մենք խնդրել ենք մեր ընկերոջը պրոֆեսոր Հարությունյանին մի կարճ տեղեկություն տալնել այս հրատարակության մասին, ավել ասեմ 3-4 հոգեի ընթացքում, եւ ասեմ նաեւ, որ մենք, քանի որ սա շբաժանվեց ռազմական, բարձրագույն եւ միջնակարգ ուսումնական հաստատություններին, սա տրվեց դրադարանների եւ այլ փոքր տիրաժ է, դրա որ իսկապես պետք է թողավեցի 5 օրինակ ունեմ, ում որ իսկապես պետք չի գիտեք, հիմա Հայաստանում դեպքի նկատմամբ գիտեք ոնց ավել, ով մի կարծա թողա տարի, շատ ուրախ եմ։ Ուրեմն ցավով արձանագրում եմ, որ մենք այս նախաձեռնությունը ավելի ուշ չենք կարել եւ չենք կարողացել մեր մասնագիտական եւ խորհրդատվական աջակցությունը մեր մյուս ընկերոջը Սիևի Ավակ Հարությունյանին, որը մի քանի ամիս առաջ ցնցող գիտակարգել խորհրդային միջազգային հերոսների եւ ուրեմն մոլնիկավարների Փարքի Շքանշյանի 3 աստիճանի ասպետների մասին։ Դամա որ իմանայինք են ժամանակ սա նա մեր նախորդ կոնֆերանսում սրա պրեզենտացիան կանել։ Հետո պարոն Ավակ Հարությունյանը գրող մարդա, ինքը էլի ա գրելու, այդ ժամանակ դամա մենք էլի տանադարնան դրա և դրա պրեզենտացիան կանել մեր միջոցառումների ժամանակ։ Պրոֆեսոր Հարությունյան, ձեզ խոս, համեցեք։ Սարգիս Վարագի Սարգսյանի կյանքը եւ գիտական ժառանգությունը վերականգնության մենագրությունը, ինչպես ասել ուշում է վերնագիրը, վերաբերում է ԽՍՀՄ զինված ուժերի պաշտոնաթող գնդապետ Սարգսյանի նույն թվերը 1859-1956 կյանքին եւ անցած ուտում, իսկ ավել ևս գիտական ժառանգության պատմվածքին տարեկան դասակում նա ընդգրկվել է հայկական կամավորական ժողովրդներում, մասնակցելով առաջին աշխարհամարտին, ապա կրվել է 18 թվականի սրդարավարտի հերոսամարտում։ Այնուհետև զբաղեցրել է մի շարք պատասխանատու զինվորական պաշտոններ նորաստեղ ՍԽՍՀ-ում։ 42-45 թվականների հայկական մեծ պատերազմի ժամանակ նա եղել հայկական Թամանյան 89 դիվիզիայի 400-երորդ հրետանային դուրդի հրամանատարը։ Սարգսյանի հետ այդ պատերազմին մասնակցեցին նաև նրա ավագ որդին և դուստրը և վերջինի սամուսինը, իսկ քրտսեր որդին այդ ժնդաժողովներին աշխատել է Երևանի ռազմական գործարաններից մեկում։ Պատերազմի օրերին և հետագայում կատարած սրտակների համար նա և պատերազմի մասնակցած ընտանի կիրացանները մասնակցել են բազմաթիվ շքանշաններով, կոտրերով, մետալներով և պատվովերով։ Սարգսյանի պետք է համարել հայկական ռազմավարի ուսումնասիրության հիմնադիրը, քանզի նրա կրչին է պատկանում հայ ռազմական արվեստի պատմությունից, հրատարակվել է 1969 թվականին Հայաստան հրատարակչությունով երկրաբաշխի մեջ ուշագրավ մենագրությունը, որը բաղկացած է 10 գլուխներից։ Ժամանակակրթորեն այն ընդգրկում է հայկի և բելի հանրահայտ ճակատամարտից մինչև արաբական առաջին դեպի Հայաստան կազմակերպած արշավանքներին։
ինստիտուցիայով տալի սկիզբը։ Սարգսյանի կյանքի և գիտական ժառանգությանը մտնված մեր մենագրությունը Կովկասի 4 գլուխներից, ուստ որքան մեծ են հնարավորությունները, ներդրել են բոլոր այդ ինքնախմբիները, որոնց արդարացել է Սարգսյանը ժամանակակից զարգացման պատմագիտական պահանջների տեսանկյունից։ Ուսումնասիրության առաջի գլուխ ամբողջովին նվիրված է Սարգսյանի կերդաստանի պատմությանը, սկսած Սարգսյանից մինչև Վիկտորներից Արմեն Իսահակյանը, որը զոհվեց առաջին Արցախյան պատերազմում։ Հաջորդ երեք գլուխներում անկամանալից կանգնեցավ հայոց բանակի ստեղծման և զարգացման այն տեսակետների վրա, որոնք ասացվել են Սարգսյանի կողմից։ Քննարկել ենք մինչ երևանական, Արտաշեսյան, Արշակունյաց և Հետաշակունյաց Հայաստանի պատմության ընթացքում տեղեկացած ամենակարևոր ճակատամարտերի վերլուծությունները Սարգսյանի մեկնաբանության և դիտարկման հայեցակարգերից։ Հեղինակ առաջին ես ոս պատերազմները և ճակատամարտերը սկսեց մեկնարկվանել ստրատեգիա-տակտիկական տեսանկյունից մեծ ուշադրություն հատկացնելով նաև ռազմական օպերատիվությանը որպես ռազմարվեստի բաղկացուցիչ մասի։ Մեր մենագրության առաջաբանը կրել է բանակի նշանավոր գերմայրատներից Մուրաս Սարգսյանը, կարևոր և վաղուց սպասված աշխատություն խորագրով։ Մեր հետազոտությունը կարող օգտագործվել ոչ միայն ասվածով զբաղվող մասնագետները, այլև բոլոր հետաքրքրվողները և միաժամանակ այն կարող է լինել դասակից հին և վաղ միջնադարյան հայ ռազմարվեստի պատմությունն ուսումնասիրելու համար։